և համագյուղացիներ։ Ուրախությամբ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ գյուղական туриզմ և օրգանիկ գյուղատնտեսություն ծրագրի շրջանակներում մենք արդեն նախաձեռնել ենք համենք հրավիրել Հայաստանի այդ ոլորտի լավագույն փորձագետների։ Առաջին մեր դասընթացը լինելու է մարտի 26-ին ժամը 14:00-ին, որը տեղի կունենա Վարդենիկի մշակույթի տանը։ Դասընթացները լինելու են պարբերաբար ապրիլ ամսին և լինելու են նաև մայիս ամսի սկզբների։ Ես ցանկանում եմ, որ բոլորը բաց չթողնեք այդ հնարավորությունը։ Սիրով հրավիրում ենք բոլոր ցանկացողներին մարտի 26-ին ժամը 14:00-ին Վարդենիկի մշակույթի տուն ներկա գտնվելու փորձագետների դասընթացին։ Բարև ձեզ, իմ անունն է Հայկ Մելքոնյան, ես Բերքարատ Հայաստան նախաձեռնության հիմնադիրն եմ, ֆերմեր, զբաղվում եմ այգեգործությամբ և բարձրաշեք մշակաբույսերի մշակությամբ։ Սեմինարի ընթացքում ձեր հետ կկիսվեմ իմ փորձով, որպեսզի բոլորս հասնենք նորանոր հաջողությունների մեր գյուղատնտեսական գործունեության մեջ։ Բարև ձեզ, ես Արաղ Հովանիսյանն եմ, ագրարային ազգային համալսարանի դոցենտ, այգեգործության և գյուղատնտեսության փորձագետ։ Մենք կզրուցենք ձեր հետ երկրագործության և այգեգործության նորույթների մասին, նոր տեխնոլոգիաների, ինչ է տալիս արդեն 21-րդ դարի տեխնոլոգիան մեզ և ինչ կարելի է անել, որպեսզի հնարավորին ավելացնել ձեր գյուղմթերքների արտադրությունը, ստեղծել ավելի շատ բարիքներ և բարձրացնել մեր բոլորիս բարեկեցությունը։ Բարև ձեզ, ես Ռոբերտ Ղուկասյանն եմ, Գեղարքունիքի մարզի Կալավան գյուղից, Timeland հիմնադրամի տնորեն, հիմնադիր տնորեն։ Ես զբաղվում եմ այստեղ համայնքային զարգացմամբ, որտեղ туриզմը, գյուղական туриզմը դա համայնքի զարգացման կայուն կարևորագույն կոմպոնենտ է։ Մարտի 26-ին Վարդենիկ գյուղում հանդիպման ժամանակ մենք խոսենք համայնքում туриզմի զարգացման մասին, ինչպես նաև ինչպես կարող ենք մենք միասին զարգացնենք մեր համայնքը օգտագործելով և օրգանական գյուղատնտեսությունը և туриզմը։ Սիրով կսպասեմ ձեզ ամսի 26-ին։